ես ուզում եմ, որ հանրապետական կուսակցությունը այն չասի, ինչ որ դուք մտածում եք, ինչու, որովհետև իմ ուզում եմ մտածել, որ դա չասի, ինչու։ Իմ հաստարկը հետևյալն է։ Ես թեև տնտեսագետ եմ, բայց առաջին հերթին որպես հայ մարդ եւ հայաստանի քաղաքացի ուզում եմ պրիորիտետը անպայման շեշտել։ Մենք հիմա ընտրում ենք առաջին հերթին Հայաստանի Հանրապետության գերագույն գլխավոր հրամանատար։ Սրանով ուզում եմ փակել այդ խոսակցությունը։ Բոլոր նրանք, ովքեր ուզում են այլ մարդ տեսնել այդ պաշտոնում, պարտավոր են հիմնավորել սկզբից, թե որքանով է համապատասխանում հենց գերագույն գլխավոր հրամանատարի պաշտոնին եւ ինչու պետք է Սերժ Սարգսյանը զիջի այդ պաշտոնը, որովհետեւ փորձառությունը, լայնախոհությունը, ճկունությունը բանակցությունների եւ անվտանգության երաշխիքը ինքը ապացուցել է փորձով։ Շատ հարցեր կան, որոնց ես կարող եմ համաձայն չլինել։ Այս պարագայում այն բացառիկ դեպքերից է, որ ես ուզում եմ շեշտել, եթե որևէ մեկ ունի այլ ընտրանք, պետք է հիմնավորի, ասի, որ ահա, ես այսպիսի գերագույն գլխավոր հրամանատար եմ տեսնում, որը ավելի պատրաստ է, եւ այդ դեպքում մենք կարող ենք ունենալ առարկայական խոսակցություն։ Օրինակ Ռոբերտ Քոչարյանը ավելի թե ժամանակահատվածում տարել է բանակցային։ Ես դուք ուղղակի ասում եք չկա, այսինքն այլ ընտրանք չկա։ Ես չասեցի այլ ընտրանք չկա, ես ասեցի, որ եթե որևէ մեկը ուզում է այլ ընտրանք, պետք է դա հիմնավորի, բարի լինի հիմնավորել։ Մեզնից յուրաքանչյուրը կարող է ունենալ դժգոհություններ, խնդիրներ այսօրվա քաղաքականության հետ կապված։ Բայց չեք տեսնում այս գնում։ Երբ որ տեսնում ենք, որ այս պայմաններում մենք ընտրում ենք առաջին հերթին գերագույն գլխավոր հրամանատար, հետո գործադիր իշխանության ղեկավար, ես այստեղ ուզում եմ ինքս էլ մտածել որպես քաղաքացի։ Իմ ընտրությունը միանշանակ է, որ այս հարցում Սերժ Սարգսյանը իմ համար որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի առավել ընդունելի տեխնացում է։ Ու միջից ընտրում։ Այսինքն եղած երկրում եղած քաղաքական ներկապնակից, որոնք այս տարիների ընթացքում պետականության մեջ ավանդ ունեն, մասնակցություն ունեն, քաղաքական դաշտում ակտիվ են, դերակատար, իհարկանս բոլորի։ Իհարկանս բոլորի։ Այսինքն այլ ընտրանք չկա։ Լիարժեքորեն։ Կարճ ասենք, այլ ընտրանք չկա այս վարակայում, այսինքն ես արդեն իմ բառերը օգտագործեցի։